համա սպասում եմ, որ հասկանամ պատվերները։ Ամբողջովին ման եմ իմ ձեռքով, նարինջ իրանական, հանկարծ ոչ մի դեպքում պատած չլինի։ Սկետ արդեն անթույլատրելի է։ Թե քեզ բարի ճանապարհ, Միշել ջան։ Հեռախոս չեն վերցնում։ Անգելա, կապի ենք դուրս եկել։ Պատկերացրու, եթե ես լինեի մենակ, դուկազանից պատվերները։ Հուսամ։ Ես ինձ կտեսնեմ առաքիչի դերում։ Ես առաքել եմ։ Ողջույն բոլորին, ձեզ հետ կրկին ես եմ Միշելը։ Ես չեմ հավատում, որ այսքան ժամանակ հետո ես վերադառնում եմ YouTube ու ասում եմ այս խոսքերը։ Թե ոնց եմ ես ընդհանրապես ինչա տեղի ունենում իմ կյանքում այսքան ժամանակ ուրեի չկայտում, ամբողջը կա իմ Instagram-ում, մտեք ներքևում Instagram ու չմոռանաք բաժանորդագրվել ալիքին, մինչ շարունակենք վիդեոն։ Իսկ իմ լավ նորությունները կանում են նրանում, որ ես իմ ալիքում սկսում եմ նոր շարք, որը կոչվում է 1 օր աշխատում եմ։ Ամենատարբեր մասնագիտությունները, ամենատարբեր գործերը, ամենադժվար ու ամենաթեթև, ամենատարօրինակ ու ոչ տարօրինակ։ Մի խոսքով, ես փորձելու եմ ինձ այդ մասնագիտությունների մեջ։ Հասկանալու ենք այս կամ այն մասնագիտությունների դժվարությունները, հասկանալու ենք այդ ամեն ինչը մեր տեսանկյունից, ես իմ աչքերով եմ տեսնել ու ձեզ ցույցամ թե ինչա կատարվում ներքին խոհանոցում այդ մասնագիտության։ Իսկ այսօր, հալա, գնանք ու ասեմ ուրեմն։ Ու ես այսօր առաջին թողարկումը անում եմ Gazar AM-ում, Gazar AM-ը միջ բանջարեղենի առաքման կենտրոնն է, ամբողջ ինֆորմացիան կգտնեք ներքևում, կհասկանաք ընթացքում։ Ես այս վիդեոյն փորձելու եմ 1 օր աշխատեմ որպես առաքիչ, հասկանալու համար այդ մասնագիտության դժվարությունները, ոնց է ամեն ինչ տեղի ունեցել, ես այդ ամեն ինչը ցույց եմ տալու։ Իսկ հիմա միասին կմտնենք Gazar AM-ը, կհասկանանք ոնց ենք մենք անում մեր առաջին պատվերը, ոնց ենք հավաքում, ոնց է առհասարակ ներքին խոհանոցը ստեղ։ Գնացինք։ Համադրությունը ջերմա։ Ես էստեղ ունեմ ցանկ արդեն իմ առաջին պատվերի ու հեսա ինձ օգնելու են, որպեսզի ես հավաքեմ իմ առաջին պատվերը ու հասցնեմ։ Օյլենը ինձ օգնելա, որ մենք հավաքենք։ Ամբողջովին ուզում եմ իմ ձեռքով տանեմ բանան, նարինջ իրանական, բազուկ, վարուն ռուսական, գազար, պղպեղ բուլղարական, 1000 համեմ նուր, խնձոր դեմիրճան, խնձոր գոլդեն։ Նայում ստեղ սա թարմա անպայման շատ որակով, որ վրան կետիկներ չլինի, ոչ մի խնդիր, ապրանքը պիտի չորեն, եւ դրան համապատասխան պիտի քաշերը։ Դու ճիշտ կարող ես ընտրել, որովհետեւ տարբերություններ կարող են լինել, բայց եթե զգում ես, որ ոչ մի կետ չես կարող տեղավորել, ուրեմն դնում ես ավետ քաշեր, հանկարծ ոչ մի դեպքում պատած չլինի։ Տեսեք, թե ինչ նրբություններ կան։ Մենք 254 արդեն ունենք, էլ շատ լավ է։ Շատների քիչ չէ, առաջինը բանանը ունենք։ Հաջորդը նարինջի հետևից։ Նարինջ իրանական։ Այո։ Ճիշտ եմ եկել։ Ներքևում այսօրից ես քեսին։ Նարինջը որ պիտի լինի 1 կիլոգրամ, չէ, շատ է, 1.32 փոքր, չէ, 1.854 սալ։ Բայց դες էստեղ վնասված, ուրեմն սայլ ենք փոխում։ Սայլ ենք փոխում։ Եթե ասում ես ինքը տանել, հասկանում ես, որ շատ ներդրություններ կան ու հիմա գեղեցիկ մենք պետք է փաթեթավոր ենք, ես քեզ օգնեմ։ Իհարկե թողարկման հիմնական բնույթը կայանում է նրանում, որ ես աշխատում եմ որպես առաքիչ, բայց ցանկությունս մեծ էր իմ պատվերն ինքս հավաքելու, կշռելու ու դասավորելու։ Մինչ առաքիչն իր մեքենայով մոտենա, քանի որ ես մեքենա չունեմ։ Առաքիչն ինձ կտանի նշված հասցեով, իսկ ես կհանձնեմ պատվերը։ Մինչ դա կզրուցենք առաքիչի հետ բարձելու համար ինչ բարդությունների են հանդիպում նրանք։ Վերջապես իմ 3 պատվերն էլ հավաքած են, հիմա պետք է ամբողջը անցկացնենք։ Այս սմբուկը Միշել ջան, ուրեմն ամրացում ենք ներսից, որ հանկարծ ինքը մեքենայից չընկնի ու չկորի։ Այսինքն, շատ ճիշտ եմ։ Հիմա սպասում եմ, որ հասկանամ պատվերները։ Առաքիչների հետ խոսանու։ Ես ստացել եմ աշխատանքային շապիկը Gazar AM-ի։ Հուսամ։ Ես ինձ կտեսնեմ առաքիչի դերում։ Իմ մի պատվերն արդեն մեքենայի մեջ է, ես վերցնում եմ իմ մյուս հավաքածի պատվերները։
Հուսամ կգոհացնեմ մեր հաճախորդներին, ինձ հաջողություն, վազեցինք, պիտի հասցնեմ. Հեռախոս չեն վերցնում։ Տանջվեմ էլ, դու պատկերացնում սենց չեմ վերցնում, ընդգնում ես արդար, ման ես գալի։ Հատա դրա համար են մարդիկ, ովքեր բան են պատվիրում, կապ չունի որտեղից։ Հաշվի արեք ու փորձեք մի բան կարեք, որ այս էլ մեծ աշխատանք ու փորձեք ինչքան հնարավոր է վայելենեք ու օգնեք առաքիչին, որպեսզի ինքը հեշտ հանգիստ հասցնի ձեր պատվերը, թե երբ կգա ձեր պատվերը, ոնց կա, այդ դարը ձեզանից է կախված, թե դուք ոնց եք առհասարակ ասում ձեր տվյալները, ոնց եք խոսում առաքիչի հետ, ինչ տվյալներ եք տրամադրում, ինչ ինֆորմացիա եք տալիս։ Վանգելա, կապի ենք դուրս եկել։ Ես Միշել եմ, առաջին անգամ փորձում աշխատեմ առաքիչ։ Մերսի, անօշտիմի շնորհակալություն մեր ծառայությանը օգտվելու համար։ Հաջողություն։ Ես առաջին իմ պատվերը տվեցի, հուսամ ամեն ինչ լավ էր, իսկս լավ էր, չէ՞, ինչ տպավորությունում թողեք ձեր աշխատող որպես։ Չի պատվերը կա։ Շենք երբ կա, գրաց ունեք բնակարան 14, ողկինը 14 կոտորակ 1, հետո 15, ով շապսաց։ Մեկ էլ պարզումա կողքի շենքին էր, չգիտեմ ես։ Հիմա գնում ենք Ամիրյանը օֆիսա։ Ամիրյանը օֆիսա։ Իրանք անկանխիկ են, թե կանխիկ են։ Անկանխիկ են։ Հա, էլ կանխիկ չկա։ Կարևորը կենտրոնն է հիմնական, այն մի քիչ հեռու տեղերը կանգնելու դեմ լինում, բայց կենտրոնում Առաքիչը հիմնականում պատմում էր ճանապարհային երթևեկության դժվարությունների ու հաճախորդների հետ կապի պահպանման խնդիրների մասին։ Շատ դեպքերում դժվար է գտնել նշված բնակարանը, պատվիրողը զանգին չի պատասխանում, իսկ բակ մտնելու մուտքն էլ ոչ բոլորին է հասանելի։ Սենց գնում եմ։ Ես նշել եմ, ես որ փորձում առաջին անգամ առաքիչ աշխատեմ, դու գազանից պատվերը ունեք։ Հաջորդը գնում ենք կող բացի Խորանի, Խորանացի Էլի օֆիս։ Գնացինք։ Պատկերացրեք, եթե ես լինեի մենակ, ոնց որ Վազգեններ այսօր մենակ, ես վարձացնեմ։ Ոնց հասկացաք այդ օրը, կամ իմ բախտն էր բերել, կամ Վազգենի բախտն էր բերել, որ միասին էինք, որովհետև պատկերացրեք ոնց է ինքը ամեն անգամ այդ ծանր արկղը բարձացնում այդ օֆիս։ Շոմ ենք։ Ես առոքել եմ։ Վերջ, մենք վերջին պատվերն էլ տարանք ու հիմա գնում ենք հետ Գազարի օֆիս, թե ոնց են իմ տպավորությունները, ինչ եմ ուզում ձեզ ասեմ, եւ իմ անունից, եւ այն մարդկանց անունից, ովքեր առաքում են պատվերները։
Այդ արդեն կխոսենք հենց կասեմ։ Ինչ ես իմ շարքի առաջին վիդեոն արդեն կայլասել ունեցա, ես իմ առաջին մասնագիտությունը, որ ես ընտրելի առաքիր, փորձեցի ու համոզված եմ, որ դուք էլ իմ հետ հասկացաք, թե իրականում ինչ մեծ դժվարություններ կան ցանկացած մասնագիտության հետ կապված, այդ թվում նաև առաքիչ լինելու, թե ինչ դժվար է հասնել պատվեր, ունենալ պատասխանատվություն, ամեն ինչ անել ժամանակին, լինել ճկուն, արագաշարժ։ Իմ կարծիքով ես գոհացրեցի Գազարեմին ու կարողացա իմ առաջ դրված խնդիրը կատարել, ստացա մանգոյի համով կոնֆետներ, ինչ որ ով աշխատի նակուտի, եւ ինչ եմ ուզում ձեզ խնդրեմ, անպայման գրեք կոմենտներում այն մասնագիտությունը, այն աշխատանքը, որը կցանկանաք, որ ես փորձեմ իմ մյուս վիդեոներում, անպայման դրանք հաշվի կառնեմ, չմոռանաք բաժանարդակվել ներքևում իմ ալիքին, սեղմել լայք, բաց չթողնելու համար մնացած բոլոր թողարկումները։ Իհարկե ես Գազարեի մի կայքը թողնում եմ նկարագրությունների բաժնում, նաեւ իրենց էպը, որ եթե դուք ուզեք պատվիրեք, կարողանաք հեշտ գտնեք ու պատվիրեք ձեր ցանկացած միրգը բանջարեղեն եւ ամբողջը կգտնեք կայքում։ Դե ինձ ձեզ հետ կրկին ես էի Միշելը, կհանդիպենք իմ հաջորդ վիդեոյում. Հաջողություն։